Բազմաշենից մինչև Ամերիկա։ Այս պատմական լուսանկարն արվել է 1910 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Պատկերված է Արևմտյան Հայաստանի Բազմաշեն գյուղից գաղթած հայ ընտանիքը։ Տեսեք, թե ինչպես են նրանք համատեղում հայկական ավանդական արժանապատվությունը և նոր միջավայրի ոճը։ Կանացի էլեգանտ գդակն ու տղամարդկանց դասական կոստյումները խոսում են նոր երկրում հաստատվելու և առաջադիմելու նրանց ձգտման մասին։ Բազմաշենը, որը գտնվում էր Ղարբերդի նահանգում, հայտնի էր իր աշխատասեր և կրթված բնակիչներով։ Այս լուսանկարը վկայում է այն հազարավոր հայերի մասին, ովքեր դեռևս ցեղասպանությունից առաջ մեկնեցին օվկիանոսից այն կողմ, փնտրելով ավելի ապահով ապագա։ Այս եզակի կադրը պահպանվել է Քրեյգ Վոլենի հավաքածուի շնորհիվ, մեզ փոխանցելով 116 տարի առաջվա հայկական սփյուռքի կայացման շունչը։ Եթե այս պատմությունը կարևոր էր քեզ համար, բաժանորդագրվիր, հավանիր ու տարածիր, որպեսզի այն շարունակի ապրել։